Պարոն Հակոբյան, ձեր խոսքում ասացիք, որ բազմաթիվ դրական արձանագրումները չեն նշանակում, որ հեռարձակող լրատվամիջոցների դաշտը ազատ է և սպասարկում է հանրային շահը։ Կխնդրեի նշեիք օբյեկտիվ և սուբյեկտիվ գործոնները, որոնք ըստ ձեր զեկույցի սահմանափակում են հեռարձակողների խմբագրական անկախությունը։ Ոհ, օբյեկտիվը սա, այսպես ասած, տեխնիկական հեղափոխությունն է, որը լրիվ խաղարտերը խառնել է և մենք այսօր կարգավորում ենք այդ լրատվամիջոցների շատ փոքր մասը, մենք իրանց վրա դնում ենք մեծ պատասխանություն, որը հավելյալ ֆինանսներ է պահանջում։ Օրինակ, մենք հաշվել ենք և վերջի 4 տարիների ընթացքում յուրաքանչյուր ազգային ժողովի որոշում օրենքում փոփոխություն դա վատթարացրել է հեռարձակողների ֆինանսական վիճակը։ Ես չեմ վիճարկում, որ ճիշտ քայլեր են արվել, բայց ճիշտ քայլելուց պետք է միշտ հաշվարկել հետևանքները։ Շահումով խաղերը հանեցին, միայն անցյալ տարի հեռուստաընկերությունները կորցրեցին մոտ 1 միլիարդ դրամի չափով, 800-ից 900 միլիոն մեր չափումներով։ Երբ որ ազգային ժողովը եւ ճիշտ որոշեց նոր օրենքում, որ 20%-ը հաղորդումների պետք է հանրային բնույթ կրեն, ինչը պահանջում է հավելյալ ծախսեր, որտեղ որակյալ բովանդակությունը միշտ ավելի մեծ ծախսեր է պահանջում։ Պահանջ դրվեց, որպեսզի էլի շատ կարևոր էր բոլոր խավերի համար, որպեսզի այդ սուրդոպերիվոդը, այսպես ասած լինի, դա էլ հավելյալ դրեց պարտավորություններ հեռուստաընկերությունների վրա։ Այսինքն բոլոր օրենքները շատ լավ նպատակներ ունենալով նրանք բերեցին բավականին ողբալի ֆինանսական առումով հետևանքների, ինչը պրոբլեմա։ Եվ այդ պարագայում նրանք շատ ավելի մեծ կախվան մեջ են մտնում և գովազդատուների իմանալով այդ վիճակը ավելի վատ պայմաններ կարան առաջարկեն և հեռուստաընկերությունները ստիպված են դա ընդունել։ Երկրորդը էլի շատ կարևոր է, որ չունենալով գովազդային շուկայից գումարներ, նրանք կախվածության մեջ են ընկնում հիմնադիրներից, ֆինանսատնտեսական խմբավորումներից, հա, եւ այլն, որոնք շատ ժամանակ խնդիր չեն դնում, չէ՞, բնական է դա, որովհետեւ նրանք հանրօգուտ մշակութային հաղորդումների առաջակեն, իրենց համար կարևորը քաղաքական օրակարգն է իրենց պատկերացումներով։ Սա լուրջ համակարգային խնդիր է Հայաստանի համար դարձել, բայց ոչ հանրային դիսկուրսում, ոչ մասնագիտական քննարկումներ լուրջ չեն լինում, եւ ես մի քանի հարցազրույցներում ասել եմ, ես այսպես շարունակվի, ապա հանրային մուլտիպլեքսի հեռարձակողները, որոնք իշտ է շատ պահպանում են օրենքը, որովհետև նրանք պարտադրված են, էլ եմ ասում, եթե դուք բոլորդ համեմատեք հանրային մուլտիպլեքսի և այն մյուս TV կոչկող ընկերությունները, կտեսնակ առելի տարբերությունը, մենք այդ հարթակը կկորցնենք, սա խնդիր է, լուրջ։ Համեցեք արձագանք։ Շնորհակալություն։ Գովազդային որոշակի սահմանափակումները բնականաբար նպատակ են ունեցել, հա, օրինակ, հասարակության շրջանում, հատկապես երիտասարդների շրջանում, շահումով խաղերի հանդեպ այդ ամենօր մեծացող հետաքրքրությունը զսպելու, և այստեղ մենք դա ավելի ենք կարևորել, քան ֆինանսական հոսքերը հեռարձակողների։ Սակայն կարելի է մտածել օրինակ մեխանիզմներ, որոնք կկոմպենսացնեն որոշակի հեռարձակողների այս ֆինանսական դժվարությունները, վստահ եմ միջազգային փորձում նաև կան նմանատիպ փորձեր, և կխնդրեի նաև, կարծում եմ մենք էլ հասարակությունն էլ իրավունք ունեն այդ էթիկայի նորմերը հաճախակի խախտող հեռարձակողի անունի իմանալու, կխնդրեի նաև այդ մասին էլ խոսեիք, որ հեռարձակողն է, որ պարբերաբար խախտում է էթիկայի նորմերը, պարբերաբար և հատուկ խախտում է մեկ հեռուստաընկերություն, դա Հայաստանի երկրորդ ալիքն է, որոնք հեղինակազորված են, կաբելային ցանցերում են, որտեվ չեն հաղթել մրցույթներում, բայց քանի որ նրանք շարունակում են մնալ այդ դիտորդ մարմնի անդամ, Էթիկայի հանձնաժողովի, մենք մշտադիտարկում ենք, և նրանք մեր մշտադիտարկմանը, կարծում եմ, կարող եք հավատալ, հատուկ խախտում են Էթիկայի նորմերը, հա, որպեսզի մեզ ստանաբերն են, մենք դիմենք, բանանենք, հա, այստեղ հստակ քաղաքականություն կա, բայց մեր նյարդերը պինդ են, մենք այդ դա էլ կանցնենք։